Բարև, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր խոստացել էինք, որ Գագիկի մասին ենք խոսելու, ընկեր Գագիկի։ Գագիկը Վանաձորի Մանդալա յոգա ստուդիայի հիմնադիրն է։ Գագիկը բացի դա նաև պարզ հասարակ արարած է, ընտանիքի ընտիր հայր է, ընկերների համար ընտիր ընկեր է, սրտացավ անձնավորություն է։ Գուրուության մեջ մարդուն չի տարել, չնայած շատ գուրուներ կերազեին Գագիկի աստիճանին մոտ լինեին։ Գագիկը, այն հայերեն ասած, հասնող անձնավորություն է, Գագիկը սրտով անձնավորություն է, Գագիկը նաև կարողանում է այնպիսի առողջական և հուզական խնդիրներ օգնի մարդկանց մոտ լուծվեն, որոնք սովորական դասական մեթոդներով ուղղակի չեն կարգավորվում։ Գագիկը ունի նաև առողջարարական ստուդիա, հնարավորություններ, և Գագիկի հետ ուղղակի շփվելը հաճույք է։ Գագիկը արդեն իր 60 անցը ապրած է ու Գագիկի նման հոգատար ուսուցիչ հազվադեպ է հանդիպել։ Մի հատ կարճ դեպք պատմեմ, երբ որ մենք միջոցառման էինք ու մեդիտացիա էր, մեդիտացիայի ժամանակ պատկերացրեք գուրուն կամ վարպետը բերում է մարդկանց լրացուցիչ ածելներ է գցում, որտեվ զգում է, որ մրսում են և այլն։ Այս ամբողջը մեկ անձի մասին էր, ովքեր ուզում են, կարան, հա, կարան Facebook-ում գտնել Մանդալա յոգա ստուդիա ու ճանաչեն Գագիկին։ Այնտեղ ահագին ինչ-որ բաներ կա իր մասին։ Սենց։ Մինչ հանդիպում։